2019 թվականի բնապահպանական գումարների ծալավերդու համայնքապետարանը նախատեսել է շուրջ 10 միլիոն դրամ ուղղել առողջարանի և ճամբարի ուղեգրերի ձեռքբերմանը։ Մրցույթներն արդեն կայացել են, հայտնի է շահառուների թիվը։ Առողջարանների ուղեգրերի տրամադրում 52 ուղեգրի և նախատեսել է շուրջ 8 միլիոն դրամի առողջարանի հանգստյան ճամբարների ուղեգրերի տրամադրում, այստեղ էլ նախատեսվում է 134 երեխաների հանգստի կազմակերպման համար։ Նախորդ տարվա համեմատ այս նպատակի համար ծախսվող միջոցները չեն փոփոխվել։ Նախորդ տարի, սակայն, եղել են տնտեսումներ, որոնք ևս ծառայել են նույն նպատակին։ Նախորդ տարի առողջանի գումարները գրեթե նույնն էին, 52 ուղեգիր էր նախատեսված, տնտեսումների հաշվին հատկացրեցին լրացուցիչ միջոցներ և հատկացվեց ևս 26 ուղեգիր, որից արդեն օգտվել են բնակիչները։ Այս ծրագիրը համայնքին հատկացվող բնապահպանական ծրագրի առողջապահական մասով իրականացվում է արդեն երկար տարիներ, որը նպատակ ունի վերականգնել ամրապնդել բնակիչների առողջությունը, հնարավորություն ընձեռել երեխաներին ճամբարում 10 օր հանգստանալու։ Ինչպես միշտ առաջնահերթությունը կտրվի սոցիալապես խոցելի խավին, ասում է համայնքապետը։ Սոցիալական հարցերի հանձնաժողովի հետ քննարկելիս մենք որոշեցինք, որ տրամադրվի նախ այն հիվանդներին, որոնք որ դրա կարիքն ունեն կոնկրետ, ոչ թե ուղղակի հիվանդ են ուզում առողջարան գնալ, երկրորդը նրանք, ովքեր որ կարիքն ունեն, բայց հնարավորությունը չունեն, մեր բարեգործական ճաշարանի շահառուներին այս տարի արդեն մեր տեկին այցելնիկը զանգել էր, բարեգործական ուրեմն ճաշարանի հավանաբար շահառուներն արդեն իսկ ցանկանում են գնալ, մենք արդեն խոստացել ենք, որ իհարկե մենք միշտ էլ պատրաստ ենք մեր խոցելի խավի, այսպես ասած, խնդիրներ ունեցող խավի կողքին կանգնենք։ Ճամբարների դեպքում համայնքապետարանը երեխաների ընդրության հարցում համագործակցում է հանրակրթական դպրոցների և այլ կառույցների հետ։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։